Ողջույն բոլորին։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս գեղեցիկ ռեգլան գիծը, որը գործում ենք շուղերով։ Ինքը շատ գեղեցիկ է լինում հագուստների վրա, այսպես եթե նայում եք։ Ուրեմն, գիծը բաղկացած է 7 օղակից, բայց կարևորը այս մեջտեղի մեկ հատն է, որ պետք է միշտ պահպանել։ Մնացածը 3-3 այստեղ կողքերից ենք գործելու։ Ես նաև այսպեսի թելով եմ գործել։ Հիմա այստեղ ես հավաքել եմ 21 օղակ մեջտեղի 7-ը և կողքերը 7-7։ Եթե ինչպես ձիգ եք գործելու, ձեզ նաև հարկավոր կլինի հելուն, քանի որ ես ձիգ եմ գործում, հետո ինձ համար դժվար է գործել, հիմա ցույց կտամ։ Առաջինը հանում ենք, 1, 2, այս հաշիվը պարտադիր չի, դա ձեր հաշիվը արդեն կարող է տարբերվել։ Ահա, հիմա հասանք մեր 7 օղակին, մեզ այլևս սա հարկավոր չի, քանի որ ես դա տեղադրել էի ձեզ ցույց տալու համար։ Հիմա, այս 3-ը, քանի որ ես շատ եմ ձիգ գործում, դուք կարող եք այսպես շուղով անել, եթե իհարկե թույլ եք գործում։ Եթե ձիգ, կարող եք կրկին դիմել հելունի օգնությանը։ Այսպես 3-ը միասին վերցնում ենք։ Ներքևից դրանումն է հենց դժվարությունը, հա, 3-ը միասին վերցնել։ Ահա, անգամ այնքան ձիգ եմ գործել, որ հելունը չի մտնում։ Ահա, հիմա այս 3-ից պետք է ստանանք 5, վերցնում ենք թելը, ինչպես որ գործելու եք շուղով, անցկացնում ենք, թել ենք վերցնում, կրկին ներքևից անցկացնում ենք, մեկ հատ ևս գործում ենք, թել ենք վերցնում և ևս մեկ հատ գործում, այստեղ ստանում ենք 5 թել, բաց ենք թողնում և շատ հեշտությամբ անցկացնում շուղի վրա։ Եթե դուք թույլ եք գործում, արդեն այս գործողությունները չեք անելու։ Հիմա հանում ենք այս մարկերը, այստեղ մեր մեջտեղի մեկ հատն է, սա միշտ գործում ենք ուղիղ և սա էլ ենք հանում։ Հիմա այս մյուս 3-ը, մենք, քանի որ հիմա ես նախորդ շարքում ուղիղ էի գործել, այստեղ թարս երեսի վրա է, մեզ պետք են, որ դիրքը լինի այսպես, և ներսի կողմից արդեն 3-ը միասին, 1, թել ենք վերցնում, 2, թել ենք վերցնում, և 3-ը։ Այս մի կողմը արդեն հեշտ է, իսկ մյուս կողմը մի փոքր դժվար է, եթե ձիգ եք գործելու։ Եվ շարունակում ենք մեր 7, մեր գործվածքը, ինչպես որ դուք գործում եք։ Հիմա թարս 30-ում ինչպես ենք գործում։ Գործում ենք մեր գործվածքը, այս դիմացի։ Ահա, հիմա սա։ Ուրեմն, առաջինը մենք գործել ենք, այսինքն մենք թել չենք վերցրել, առաջինը գործում ենք դրսից թարս, երկրորդը մեր թելն է, մենք այս կողմից ենք գործելու թարս, որ ինքը անցք չլինի, երրորդը կրկին այսպես դեպի ձեզ, չորրորդը, նայք ինքը հենց երևում է, որ թել է,
Ետևի կողմից եւ վերջինը ձեր դեպի ձեզ։ Սա մեր մեկ հատն է թարս եւ կրկին։ Ուրեմն առաջինը գործում ենք դեպի ձեզ, երկրորդը մեր թելն է դրսից ենք գործում, երրորդը դեպի ձեզ, չորրորդը դրսից, հինգը դեպի ձեզ։ Եվ մնացած գործում եք, մնացած արդեն ձեր նախշը, ինչպես որ գործում եք։ Ահա, պետք է ստանաք այսպես։ Հիմա այս շարքում ամբողջը գործում ենք ուղիղ, ոչինչ չենք ավելացնելու։ Ահա, սիրանք, այս հինգը գործում եք ուղիղ, այսպես, և այս մեկն էլ կրկին ուղիղ, ամբողջը ուղիղ եք գործում։ Քանի որ մենք 3-ից 5 ենք ավելացրել, դա լինում է, որ մեկ շարքում ավելացրել ենք 4 օղակ։ Դրա համար մենք երրորդ շարքում, այս շարքում, որ հիմա գործում ենք, ավելացում չենք անում։ Մենք ավելացում ենք անում ամեն 4-րդ շարքում։ Հիմա թարսն էլ գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Չեմ մի փոքր թույլ գործել, որ ձեզ ցույց տամ։ Այսպես պետք է ստանաք։ Հիմա այս շարքում, արդեն սա մեր 5-րդ շարքն է, մենք այստեղ կրկին ավելացում ենք անում, գործում ենք, հիմա ասեմ, հասել ենք մեր 5, սա չէ, 1, 2, 3, 4, 5, հա, այստեղ, որ մենք 5-ը գործել ենք, այս 5-ից 2-ը գործում ենք, այս 3-ը մնում է, սա մեր մեջ տեղի ուղիղն է, մենք սրան ձեր չենք տալիս, միշտ ինքը պետք է լինի, եթե կդժվարանաք, այս 2 կողմերում միշտ մարկեր պահեք։ Մենք սա պետք է պտտեցնենք, քանի որ այդ դիրքով հարմար չի, և ներքևից այսպես վերցնում ենք 1, 2, հա, այսպես հաշվեմ, կրկին, 3, 4 և 5, ույ, բավական դժվար է, երբ որ ձիք եք գործում, այս 5-րդը արդեն խնդիր է դառնում։ Ահա, 5, և մեջտեղի մեր 1 հատը, և այստեղ արդեն այս 3-ը միասին գործում ենք, այսպես, 3-ից ստանում ենք 5 հատ, 2, 3, 4 և 5, ահա, այստեղ մնաց մեր նախորդ շարքից 5-ի 2-ը, նայեք, այստեղ 1, 2, սա արդեն սովորական գործում ենք։ Մեզ ընդամենը հարկավոր է ամեն 5-րդ շարքում այս ուղիղի կողքից 3 ես կողմ, 3 այս կողմ
Միայն մեզ այդ դեր, թե այստեղ քանի հատ կգործեք, դա արդեն ձեր գործվածքից է կախված։ Մեջտեղի ուղիղը պահում եք, այստեղից 3 այս կողմ, 3 այս կողմ։ Ամեն 5-րդ շարքում։ Հիմա թարս կողմը կրկին գործելու ենք այնպես, ինչպես որ առաջին շարքում։ Ահա, հասել ենք արդեն այստեղ, առաջինը գործում ենք դեպի ձեզ, երկրորդը մեր թելն է, դրսից ենք գործում, երրորդը դեպի ձեզ, չորրորդը դրսից, և 5-ը դեպի ձեզ։ Եվ սա մեր մեջտեղինն է կրկին։ 1 ներսից, 1 դրսից, եթե դուք ներսից ամբողջը գործեք, ուղիղ 30-ում ինքը արդեն անցք է լինելու։ Դրա համար մենք պտտեցնում ենք մեր օղակը և շարունակում ենք գործել մեր գործվածքը։ Ահա, հիմա հաջորդ շարքում ամբողջը գործում ենք ուղիղ, չենք ավելացնում։ Անայք, այս որ գործում ենք, պտտեցնում ենք, ինքը ինչ դիրքով է լինում այս կողմում։ Անցքեր չի լինում, ինքը լինում է թելիկներ։ Մեր մեկ ուղիղը և մյուսը, այս է մեր թելը, ինքը արդեն պտտված է լինում։ Շարունակում ենք գործել այս շարքը միայն ուղիղ և հաջորդ շարքը միայն թարս։ Ահա, սա և հիմա մեկ շարք էլ միասին կգործենք, որպեսզի հասկանալի լինի, ինչպես եք ավելացումներն անում, արդեն հետո ինքստինքյան ինքն իրան կբարձրանա։ Կարևորը մեջտեղի ուղիղը որ պահպանեք, արդեն կհասկանաք, որ երկու կողմից պետք է 3-3 միայն մնա գործելու համար։ Հիմա մեկ շարքն էլ ցույց տամ, այսպես գործում եք ուղիղ, մինչև մեջտեղից 4 օղակ։ Ահա, հիմա նայեք, սա մեր 5-ն է, հա, 1, 2, 3, 4, 5, ահա, մեր 5 նախորդ շարքի մեր ծաղիկն է, հա, 2-ը այստեղից գործում ենք, 3-ը մնում է, և 3-ը այսպես պտտեցնում ենք, որ դիրքերը ճիշտ լինի, և ներքևից գործում, ես էլ չտանջվեմ, ավելի լավը երևի սրանով, ինձ թվում է ավելի հարմար է հելունով և ավելի արագ, 3, 4 և 5,
Հանում եք և անցկացնում շողին։ Այսքանը, հետո մեկ հատ այստեղից եք գործում և երեքը միասին հաջորդ կողմից։ Եվ կստանաք արդեն նման գեղեցիկ գիծ։ Շատ գեղեցիկ է լինում, շատ նուրբ է և եթե պետք է գործեք գլատկի, հա, այսպես միատոն բլուզ, շատ գեղեցիկ կլինի, այսպես սա լինի։ Այսօր այսքանը, կարող եք նաև կոմենտներ գրել, չեք գրում, կարծես մենակ խոսում եմ։ Եթե հավանում եք լայք և բաժանորդագրվեք ալիքին։ Իսկ այսօր այսքանը, պակա, մինչնոր հանդիպում։